Ես եւ Լիդիա Սահակյան այժմ կփորձենք մեկնաբանություն ստանալ Վահե Գրիգորյանից, սահմանադրական իրավունքի մասնագետ։ Վահե, ինձ լսում ես, ողջույն։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Բարի երեկո։ Առաջին հարցը խնդրեմ, Լիդիա։ Քո թույլտվությամբ գարնիկ, նախ հասկանանք ոստիկանության օրինական պահանջը, որպես այդպեսին, այս եզրույթը իրենից ինչ է ներկայացնում եւ առհասարակ ինչպես հասկանա քաղաքացին ոստիկանի որ պահանջն է օրինական եւ որը ոչ։ Տեսեք, ձեր հարցը իրականում շատ կարևոր է եւ դրա վերաբերյալ կան հստակ ձևակերպումներ սահմանադրական դատարանների նախադեպային որոշումներով բազմիցս անդրադարձել, թե ինչ օրինական պահանջը կա, ձևավորված դատական պրակտիկա, նաեւ հարցի առնչությամբ, բայց խնդիրը կանում է նրանով, որ ոստիկանները ըստ էության շահաշահում են այդ ձևակերպման առկայությունը օրենքի պահանջ տերմինի վերաբերյալ եւ ցանկացած պահանջ ներկայացնում են որպես օրինական պահանջ։ Օրինակ, ճանապարհը ազատելու վերաբերյալ օրինական պահանջը ունի մի շարք հիմքեր եւ հիմնավորումներ։ Եթե հավաքը եղել է իրազեկված կամ ինքնաբուխ է կամ շտապ է, ապա դրա պարագայում ըստիս միանշանակ է, որ չի կարող հնչել ճանապարհը ազատելու օրինական պահանջ, որովհետեւ այդ պահանջը ինքնին օրինական չի լինի։ Սա մեկ։ Երկրորդը, անգամ օրինական պահանջը, ենթադրյալ օրինական պահանջը, եթե իրականում օրինական է, ապա դրա կատարման համար պետք է տրվի ողջամիտ ժամանակահատված։ Իսկ պրակտիկայում մենք ունենում ենք, երբ առանց անգամ օրինական պահանջ հնչեցնելու կամ դրանից անմիջապես հետո առանց ողջամիտ ժամանակ դրամադրելու պահանջով ներկայացվող գործողությունը կատարելու համար սկսվում են վարչական ձերբակալություններ։ Այնպես որ կախված է ամեն դեպք յուրահատուկ պետք է ուսումնասիրվի, որպեսզի պարզ լինի, թե ոստիկանության կողմից ներկայացված պահանջը արդյոք օրինական է եւ իրավաչափ է։ Միանշանակ ցանկացած պահանջ չի կարող ինքնին դիտարկվել որպես օրինական եւ ոստիկանի կողմից ներկայացված բոլոր պահանջները, չէ՞, որ ինքնին պետք է համարվեն օրինական պահանջ։ Սա առաջի հարցի պատասխանը։ Շնորհակալություն։ Վահե, զեկույցի մասով ինչ կարող ես ասել։ Մենք այսօր բավականին թեժ ժամանակահատվածում ենք գտնվում, այսօր ասելով նաև պետք է ուղիղ իմաստով հասկանալ, ես թողարկման սկզբում նշեցի, թե ինչ ակցիաներ են տեղի ունեցել ապակենտրոնացված մարզերից սկսած մինչև Երևանի փողոցներ, անգամ թիվը հստակ չէ, թե քանի հոգի է այսօր բերման ենթարկվել, ձերբակալվել, եթե տիրապետում ես որոշակի տեղեկատվության, նախ կխնդրեմ ներկայացնել, եւ մասնավորապես Amnesty International-ի եւ Freedom House-ի զեկույցին ճանոթ ես արդյոք դու, թե ոչ, եւ որպես իրավաբան հաստատում ես այն, ինչ որ ասում են արդեն միջազգային կառույցները, որին մի ժամանակ հղում էին անում իշխանությունները։ Տեսեք, նախ ամենաառաջինը, ես ավելի շուտ եի ասում այն, ինչ այժմ արձանագրել է Freedom House-ը, սա որոշակիորեն մի փոքր post-factum է իրենց արձանագրումը, որովհետև 2020 թվականի բոլոր ակցիաներից սկսած առ այսօր հասարակական հիմունքներով զբաղվում են բոլոր այն անձանց իրավունքների եւ ազատությունների պաշտպանությամբ, որոնք զոհ են դարձել պետական մարմինների եւ ուժային կառույցների կողմից իրականացված անհամաչափ եւ բիրտ գործողությունների, սա մեկ։ Երկրորդը, միանշանակ համակարծիք եմ, քանի որ ինչպես արդեն նշեցի, այո, դրանք այդ նույն խնդիրները ես շատ վաղուց եմ արձանագրել, իսկ բիրտ ուժի հետ կապված, տեսեք, Հայաստանում ոստիկանությունը այնպես չէ, որ նախորդ ժամանակներում եղել է շատ համաչափ բռնություն գործադրող, բայց այն ինչ տեղի է ունենում հիմա, իր ծավալի եւ դրսեւորման տեսանկյունից իրոք աննախադեպ է։ Այսինքն ոստիկանությունը գնալով ավելի ու ավելի կոշտ, բիրտ, ոչ համաչափ, ոչ օրինական, ոչ իրավաչափ գործողությունների է անցնում եւ արդյունքում տուժում են քաղաքացիներ։ Եթե չեմ սխալվում, մի քանի ժամ առաջվա տվյալով վարշական ձերբակալման ենթարկված քաղաքացիների թիվը հատել էր արդեն 50-ը, չնայած կարծում եմ, որ հիմա ավելի շատ կլինի, որովհետեւ առ այսօր տարբեր ճանապարհներ փակվում են եւ տեսեք, ինչն է խնդիրը, ոստիկանությունը այժմ քաղաքացիներին ում վարչական ձերբակալմանը ենթարկում, նրանց բոլորի նկատմամբ կազմում է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն, այնուհետև մի բան էլ դեռ հայց են ներկայացնում դատարան, պահանջում են 50,000 դրամ տուգանել, եւ իշխանությունն էլ իր հերթին վերջերս ներկայացրել էր օրենքի նախագիծ, որով առաջարկում էր, որ ոչ թե ոստիկանությունը դիմի դատարան այդ անձանց տուգանելու հարցը քննարկելու համար, այլ ինքնուրույն տուգանի, որպեսզի քաղաքացիները դեռ մի բան էլ պետական տուրքի գումար ծախսեն եւ գնան դատարանում վիճարկեն այդ որոշումները տուգանք նշանակելու մասին։ Ինչ է պետք անել, երբ առնչվում են ոստիկանի հետ, անկախ ամեն ինչից, ես պետք է եւս մեկ անգամ պնդեմ, որ չի կարելի հարվածել
կամ վիրավորել ոստիկանին, որովհետև նա այդ պահին հանդես է գալիս որպես պետական իշխանության ներկայացուցիչ, և նրա նկատմամբ որևիցե բռնություն դիտարկվելու է արդեն քրեական և քրեադատավարական օրենսդրության տեսանկյունից, հետևաբար չի կարելի նման գործողությունների գնալ, իսկ այն մարդիկ, ովքեր հակառակն են պնդում, չեմ հիշում և չեմ մտաբերում մի դեպք, որ հետագայում կանգնած լինեն այն անձանց կողքին, ովքեր իրականացրել են նման գործողություն, սա մեկ։ Երկրորդ է, երբ որ տանում են անձանց բաժին, այնտեղ արձանագրության մասում անպայման պետք է արձանագրել, որ իրենց որևիցե իրավական պահանջ չի ներկայացվել և իրենք տեղյակ չեն, թե ինչու են հայտնվել ոստիկանության բաժնում, որպեսզի հետագայում թե դատավարության փուլում, թե այն պարագայում, երբ նրանք իրազեկված չլինեն, որ իրենց ցանկանում են տուգանել, հնարավոր լինի որպես վերջնարդյունք հասնել անձանց իրավունքների և ազատությունների դատական պաշտպանությանը։ Իսկ նույնականացման տվյալների տրամադրման հետ կապված, երբ անձիկ խուսափում են անձնագիր տալ կամ անձ հաստատող այլ փաստաթուղթ տալ, իրականում ոստիկանությունը զինված է այնպիսի տեխնիկայով, որը թույլ է տալիս արագ նույնականացնել անձին, և մարդու իրավունքների եվրոպական դատանի նախադեպային որոշումներ կան, որոնցով դա որևիցե խնդիր չի դիտարկվում նույնականացումը, հետևաբար դրանից պետք չի խուսափել։ Ոչ, ընդհանրապես պետք է բաժնում արձանագրության հատվածում գրել, որ իրենք որևիցե օրինական պահանջ չեն լսել, իրենց նման պահանջ չի ներկայացվել, բացի այն, որ քաղաքացիները հետագայում կունենան այդ տուգանքների դեմ պաշտպանվելու հնարավորություն, իսկ ևս մեկ անգամ հայտնում են, որ կանգնած են բոլոր այն անձանց կողքին, ովքեր նման խնդրի առջև կկանգնեն և կանգնած են բացառապես հասարակական հիմունքներով, կարող են նաև հետագայում վիճարկել իրենց վարչական ձերբակալման իրավաչափությունը։ Պաշտպանվելու հնարավորություն, այսպիսի տերմին դու օգտագործեցիք, խնդրում եմ սրա վրա առավել շեշտադրումը սրա վրա առավել կոնկրետ անենք, ինչ պիտի անի Հայաստանի Հանրապետության իրավական դաշտը այնպիսի իրավական օրենքներ գոնե ընդունելու մակարդակով, որպեսի մենք շրջապտույտի մեջ չլինենք, հա, քաղաքացուն բերման ենթարկեցին, քաղաքացուն խոշտանգեցին, տուգանք պիտի մուծի, մուծում է կամ չի մուծում, դիմում է դատարան, բայց արդյունքում ստացվում է հետևանքով, այդ ամենի հետևանքով ստացվում է, որ քաղաքացին տուժել է այսպես թե այնպես, կվճարին այդ տուգանքը, կվիճարկի թե չի վիճարկի, այսինքն ստացվում է, որ քաղաքացին պիտի ապավինի եվրոպական դատարաններին, որտեղ պիտի գործը ամիսներով, տարիներով… Ոչ, կներեք, որ ընդհատում եմ, եթե անձին տանում են ոստիկանության բաժին, վարչական ձերբակալման են ենթարկում, դա դեռ չի նշանակում, որ իրեն տուգանելու են։ Եթե կազմում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն, քաղաքացին ընդամենը պետք է գրի, որ որևիցե իրավախախտում չի կատարել և իրեն որևիցե օրինական պահանջ չի ներկայացվել։ Հետագայում, եթե նրա դեմ հայց կհարուցվի, նա կարող է կամ անձամբ, կամ դիմել ինձ, կամ դիմել այլ իրավապաշտպան գործունեությամբ զբաղվող իրավաբանների, փաստաբանների, ովքեր վստահ եմ, առնվազն ես իմ մասով հրապարակային հայտնում եմ իմ պատրաստակամությունը բոլորին հասարակական հիմունքներով օգնելու, դատական կարգով կպաշտպանենք նրա իրավունքները, թույլ չենք տա նրան տուգանել։ Եթե անձը նաև ցանկանա, կարող ենք վիճարկել իհարկե իրեն նաև վարչական ձերբակալման ենթարկելու իրավաչափությունը։ Այսինքն պետք չէ հույսը դնել եվրոպական կամ այլ դատարանների վրա, իսկ Freedom House-ի առնչությամբ նրանք ընդամենը post-factum արձանագրում են այն, ինչը վաղուց Հայաստանում իրողություն է, խնդրում եմ չմոռանալ, որ 2020 թվականին հոկտեմբեր ամսից սկսած առհասարակ արգելվել էին ցանկացած տեսակի հավաքները և ազատ խոսքը Հայաստանի Հանրապետությունում, որը իմ պարոն Արծիկ Մինասյանի և պարոն Արթուր Ղազանյանի համատեղ դիմումի հիման վրա ոչ իրավաչափ էր ճանաչվել, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպան պարոն Թաթոյանն էր այն ժամանակ դիմել սահմանադրական դատարան, և սահմանադրական դատարանն էլ այն հակասահմանադրականն էր ճանաչել։ Պատկերացրեք, դա ինչ որակի ակտ էր, ինչպիսի հակաիրավական ակտ էր, որ երկու դատարան միաժամանակ տվել էին ոչ իրավաչափ և հակասահմանադրական լինելու վերաբերյալ որոշումներ։ Եվ վերջին հարցը, Սարգելի Վայ, կխնդրեմ հնարավորինս հակիրճ, էլի գալով պաշտպանական մեխանիզմներին և գործիքակազմին, առհասարակ, ինչ պիտի արվի ներկա դաշտում, իրավական դաշտում, որպեսզի որևէ ոստիկանի, քանի որ մենք հիշում ենք Սամվել Վարդանյանի խոշտանգման դեպքը, դա շատ ցցուն էր, ինչ պիտի արվի պաշտպանական մեխանիզմների իրավական առումով դրանք ավելի ամրապնդելու, ավելի առանցքային դարձնելու հարցում, որպեսզի որևէ ոստիկանի մտքով անգամ չանցնի որևէ քաղաքացու հանդեպ կիրառել անհամաչափ ուժ, ինչի մասին որ քեզ արդեն հարցրեց գործընկերս Լիդիա Սահակյանը։
Տեսեք, ամենակարևորը այն է, որ քաղաքացին ցույց տա, թե որքան իրավագիտակից է նա, որքան ավելի իրավունքահենք լինի խոսակցությունը, այնքան ոստիկանները ավելի զուսպ կլինեն, կվախենան, որ անձը կարող է իրենց նկատմամբ հաղորդում ներկայացնել դատական կարգով ներկայացնել իր իրավունքների պաշտպանությանը։ Դա ըստ իս գուցե այս տեսակետը պայմանավորված է նրանով, որ ես իրավաբան եմ, բայց ըստ իս, եւ ես պնդում եմ, իմ գործով էլ ապացուցել եմ այն, որ պետք է հնարավորինս իրավական լեզվով խոսել նրանց հետ, որը իրենց ձեզ զգաստացնում է, թե ցույց էլ տալի, որ իրենց առջև կանգնած է Հայաստանի Հանրապետության այնպիսի քաղաքացի, որը միջև վերջ պայքարելու է իր իրավունքների եւ ազատությունների համար։ Շնորհակալ եմ շատ, իսկ ես հիշեցնեմ, որ զրուցում էի սահմանադրական իրավունքի մասնագետ Վահե Գրիգորյանի հետ։